dienu. Var evdeyiz. Viņš presas. Labi. Jēs motā kaikums būs numēji. Motā kaikumu kērīju un em vore istēgā aprum. Մենք էլ էինք զբոսնում, բայց երեխան արդեն հոգնեց, տուն ենք գնում։ Ինչ լավ տղայ է։ Ինչ սիրուն է, ինչ նման է Գևին։ Բոլորն են այդպես ասում։ Կարելի է գրկել։ Իհարկե։ Ինչ լավ տղայ ես դու։ Ես ուտել եմ։ Շատ ես փոխվել, Դիանա։ Նույնիսկ հայացքդ է ուրիշ։ Ես պետք է ես։ Գիտես քեզ ոնց էի կարոտել։ Լավ եմ, անջան, ես էլ ձեզ էի կարոտել։ Ես ճուտ կտեղ։ Ճիշտ ասած, այսօր ուզում էի գալ ձեզ մոտ։ Արման, ինձ չես կարոտել, ինչի՞ չես մոտենում։ Ուղղակի, որ խաղերից կտրեցինք, մի քիչ տխրել է։ Արման, դե արի։ Լավ է։ Հա։ Բայց ուր եք գնում։ Եկել էինք երեխուն սիրենք։ Արդեն ուշ է, երեխան պիտի քնի, բարձրանանք վերև։ Հա, գնանք։ Ձյան, դե մի օր կգաս։ Անպայման։ Գնացինք։ Հաջողություն, Ձյան։ Հաջողություն։ Լավ, դուք խաղացեք, ես գնամ թե պատրաստեմ բերեմ, որ խմի քնի։ Դու հանգիստ գնա։ Արի վերցրու դեմ ատուցիս։ Չէ։ Դե վերցրու։ Վերցրու։ Ես դու վերցրու։ Վարի մոտը ես կվետարում։ Քանի երեխի հետ խաղում է թե տակացնում տանը։ Ուզես ես պատրաստեմ։ Չէ, ես կանեմ, հանգիստ խաղում եմ։ Արևիկ, ես մի բան եմ ուզում ասել, բայց ուզում եմ, որ հասկանաս ու ճիշտ եմ կարելես ասածս։ Հա, իհարկե։ Այսօր դու կոպիտ վարվեցիր Ձյանայի հետ։ Նա ընդհանրապես գրկել էր երեխային, ուրիշ ոչինչ։ Չարժեր այդպես վարվել։ Չգիտեմ, երևի, հա, երևի ես կոպիտ էի։ Բայց ես չեմ կարողանում Ձյանային տեսնել ու չհիշել են ամեն ինչի ինչ ինքը արել ու ասել է ինձ։ Ես ուղղակի չեմ կարողանում ինձ ստիպեմ, որ իր հետ ջերմ լինեմ։ Կներեք, ես չեմ կարողանում։ Հասկանում եմ քեզ։ Բայց աշխատիր մոռանալ, այդ ամենը անցյալում է։ Հիմա փորձիր ուրիշ աչքով նայել Ձյանային։ Գիտես, եթե այդ
դժբախտությունը չլիներ ու չկործներ երեխային, հիմա ինքն էլ մեր տղայի տարիքի երեխա կունենար։ Գուցե մեր երեխայի միջոցով փորձում էր իր երեխայի կարոտ առնել։ Չգիտեմ։ Կարտանա, մենք իր սիրենք գնանք։ Ես ամի քիչ հետո կարտանա, համելուր է շտապում, դեռ ժամանակ ունես։ Ես այսօր ուզում եմ ստեղ մնամ։ Արման, դու չգիտես, որ չենք կարա։ Արման ջան, այսօր գնացեք, մյուս անգամ որ գաք, անպայման կմնաք, լա՞։ Լավ։ Համել Գևորգը մի շաբաթ այստեղ կլինի, միասին կգանք, ձեզ կբերենք մեր տուն, մի քանի օր կմնաք։ Լավ, ոնց ասես։ Դե հիմա ասա, սիրտդ ի՞նչ ա ուզում քո համար սարքեմ ուտել։ Արա, մենք սոված չենք։ Ես սոված եմ։ Դե ասա, ի՞նչ ես ուզում սարքեմ։ Իմ մամային սարքես, ես ուտեմ։ Դե հեսա գնամ համով բան սարքեմ գամ, հա։ Լավ։ Արա, ոգտեմ։ Չէ, դուք նստեք, ես եկամ։ Երեխան դեռ քնած է։ Հա։ Պետք է Սոֆի ճիշտ սանթա ծերը ասած մասին եմ մտածում։ Ջանա, հարցով։ Հա։ Դուք ճիշտ եք, ես ինձ կոպիտ պահեցի իր այլ։ Ուղղակի որ հեռվից գալիս է, ինձ թված նենց տարօրինակ պինդ էր գրկել երեխուս։ Ինձ թվում էր, որ մոտենամ կպահի ու չի տամ, մի տեսակ լարվեցի։ Չէ, քեզ պարզապես թված։ Երևի։ Ուղղակի ես սանթատ վտանգ եմ սպասում Դիանայից։ Մի մտածի դրա մասին, փորձիր այդ ամենին ուրիշ աչքով նայել։ Դա առաջի հերթին քեզ է պետք։ Այդպես ավելի ճիշտ կլինի։ Կաշխատեմ։ Լավ, եթե արդեն կլինի խոսամետը։ Չգիտեմ, քնածա։ Այսօր Աննայի ու Արմանի հետ լավ խաղաց, հիմա էլ հոգնած քնելա։ Կարող է մի քիչ երկար քնի։ Ուզում ես մնա առավոտ կխոսես։ Չէ, արև, առավոտ գողը չկարողանամ, զանգեմ վիրատուսին ունենք։ Մի քիչ կանգնեմ, երեկոյան խոսենք, լավ։ Լավ, ոնց կուզես։ Գիտես, վաղվանից աշխատանքի եմ գնալու, այսօր զանգեցին, կանչեցին։ Ավելի լավ, մի երկու օր մենակ գնամ, ինչեւ գամ իրար հետ կգնանք։ Գիտես, ոնց եմ սպասում այդ օրվան։ Լավ, երեխին կմնա, այդքան մամայի մոտ։ Հա, իհարկե կմնա։
Համարի ամբողջովին իրար հետ են, մենակ տեսնես ոնց են կապվել, անթատ խաղում են, ուրախանում են։ Ասեմ ավելին, մեկ-մեկ մամա այդ մոտից իմ մոտ չի գալիս։ Լավ, կարող է իմ մոտ չգա։ Չէ, քո մոտ կգա, քեզ շատ է կարոտել, անթատ նայման նկարի տուսնից կանչում ա։ Լավ, դες բաներ մի ասա, թե չէ, կարող ուզում։ Նենց ամի անգամից մեծացել, մենակ լսես ինչեր ա ցույց տալիս, ինչեր ա հասկացնում։ Լավ, դե քիչ մնաց կգամ կտենամ, գիտես չէ, որ ենեմ թերթում ու սպասում իրպես ամեն ինչը վերջանալ, որ գամ ասնեմ ձեր մոտ։ Գիտեմ, ես էլ եմ տենց անում։ Լավ, դե գնա, գնա դու իրան կստացի, ես առողջություն պիտի արդնամ։ Լավ, բարի գիշեր։ Երեխան կպաչես։ Բայց արդեն դուրս գալու ժամանակն է։ Լավ չեք զգում։ Հա, մի քիչ ինձ վատ եմ զգում։ Հետո այսօր իմ բժշկի գնալու օրն է։ Ուզում էի քեզ խնդրել, եթե հնարավոր է ուշ դուրս գաս տանից կամ երեխային տանաս մյուս տատիկի մոտ։ Հա, տիկին Սոֆի, ոչ մի խնդիր, ես կտանեմ մամայիս մոտ, մաման շատ կուրախանում։ Ես էլ հենց գործերս ավարտեմ, կգնամ երեխայի հետևից։ Կարիք չկա, ես մի քիչ շուտ դուրս կգամ, երեխան կվերցնեմ, կգամ տուն։ Ոնց քեզ անում։ Լավ, դե ես գնամ երեխան վերցնեմ, դուրս գանք, որ հասցնեմ։ Շուտ եմ արթնացել, ուղղակի պարկած մնաց, չգիտեմ։ Ձյան լացել ես։ Չէ, չեմ լացել։ Աչքերիս նայ եմ հյոտ։ Լացել ես ձյաննը։ Ինչ-որ բան ա եղել։ Ուր էիր գնացել երեկ։
Արդեն ասել եմ, որ եմ գնացել Լուսի։ Իսկ կլինի ավելի ճիշտ է ինձ ասես, թե դուր էիր գնացել Ձյաննա։ Շատ պատահական եղավ հանդիպում Լուսի։ Տիկին Սոֆին տեսա, որ երեխան հետն էր։ Պարզ է։ Չգիտեմ, չկարողացա ոչ մի տեղ փախչել, փախչելու տեղ չունի։ Չեմ հիշում, ոնց եմ երեխուն գրկել, ինչ եմ խոսել Սոֆիի հետ, խոսել եմ թե չէ, ոչ մի բան չեմ հիշում։ Մենակ հիշում եմ, որ երեխուն գրկել եմ, ունենց տարունակ զգացողություն եմ ունեցել։ Չեմ կարող բարերով ասել, տենց զգացողություն ես անգամ Հասմիկի դեպքում չեմ ունեցել, այնքան տարօրինակ էր։ Ես գիտեի, Ձյան, ես գիտեի, որ այդ օրը գալու է, ուղղակի էլ ոչ մի բան չեմ կարող անել։ Ես նենց եմ ուզում նորից գնամ իրա մոտ, գրկեմ իրան ու նորից տեսնեմ։ Ձյաննա, դու էլ ինձնից լավ գիտես, որ այդ անհնար է, կլինի մոռանաս այդ երեխուն, կլինի դու շուտ գնաս։ Լուսի, այնքան լավն էր, չես պատկերացնի, այնքան համով էր, այնքան սիրուն։ Ձյան, հասկանում եմ, բայց խնդրում եմ մոռանաս այդ երեխուն, ես դրա համար չէի ուզում, որ դու գայիր։ Ես մեկը երկար չեմ կարող մնալ, Հասմիկի դասերը սկսելու են, ու մենք պիտի գնանք, իսկ ես ամեն չէ ընդամենը պահի թուլություն այդ կամ բան։ Ուզում եմ հավատալ քեզ ու լավ կանես, որ շուտ գնաս։ Իսկ հիմա հավաքի քեզ։ Մամ ջան, ամեն ինչ կանեսնեց, ոնց որ ասեցի, եթե հանկարծ մի բան լինի, կզանգես, ես շուտ կգամ։ Բայց եթե մի անհանգստացի է, չես անհանգստանում։ Ես ու իմ բալիկը իրար հետ շատ լավ ենք զգում, այնպես որ դու հանգիստ գնա քո գործեր, գնա։ Դե գնացի, ես ընթացքում անդադ կզանգեմ, եթե նեղվի ես, որ մի քիչ շուտ կգամ։ Ինչի պետք է նրա վիայի բալիկ ջան, առաջին անգամ ես թողում ինձ մոտ, այ հիմա քնից կարթնանա, հաց կուտի, կգնանք զբոսնելու, ես չեմ թողնի, որ երեխեն նեղվի ու քեզ հիշի, դու մի անհանգստացի։ Է, Արև ջան, բայց ոնց եմ արել, բայց քեզ ոնց եմ պահել, հիմա վախենում է, անհանգստանում է։ Մի նեղացի, ես էլ չէի ասում, ուղղակի առաջին անգամ որ առանց ինձ այսքան երկար պիտի մնա։ Լավ, լավ, դու հանգիստ գնա, եթե մի բան լինի, անպայման կզանգի, խոստամ։ Ես ենց զարմացար։ Աստի։ Չզարմացա։ Գիտեմ, որ նստաց ես։ Ճիշտ ասաց, որ ասցին մարդը հարցնում, անունն էլ Աշոտ։ Մտացեցի, որ դու ես, ոչ հետո կասկացեցի։ Ես եմ, բայց էլ նստաց չեմ։ Աչկներս լույս է, պրծար էդ նեղ կյանքից։ Իրոք, որ պրծա այդ նեղ կյանքից, բայց դե ազատության մեջ էլ էլի նեղ կյանքա, բայց կողպության կարիքն ունեմ։ Ինչ է էլ։ Կասեմ, մեծ հիմա առակ բան պիտի ասեմ, կլսես։ Ի, այդ ինչ հարցը։ Բա որ օրվա լավ աղբերս ես, որ քեզ չլսեմ, եթե իհարկե լսել ես, քեզ կօգնի։ Հելը որ լսելդ ինձ կօգնի, հետոյի համար կասեմ։ Դ
դու իմ աղբյուրը համար քիչ բան չես արել։ Կյանքում չեմ մոռա։ Ինչ ա եղել։ Գար։ Փախածեմ ապա։ Օպա։ Ես ամանրամասն կասեմ։ Ինչ կամես։ Կոֆե։ Լավ, ինչ ա եղել, կներեք, որ հարցնում եմ։ Ճիշտ կռահեցիր, մի պատճառ կա, որ եկել եմ, չէ՞։ Դե, հա, բան ա եղել։ Սա չեմ ասում նրա համար, որ անհանգստանաս, բայց ուրիշ տարբերակ չունեմ։ Մեր տանն ա ինչ-որ բան եղել։ Չէ, սպասիր, սպասիր, արև, սպասիր։ Ինչ ա եղել։ Աշոտը փախել ա հոգեբուժարանից։ Առաջինը քեզ մոտ եմ եկել։ Երբ, ո՞նց։ Երեկ։ Մենք փնտրում ենք նրան, բայց դեռ չեն գտել։ Արև, սա ես քեզ չեմ ասում, որպեսզի դու անհանգստանաս կամ վախենաս, ուղղակի ուրիշ տարբերակ չունեմ։ Ես գիտեմ, որ դուք մենակ եք և դրա համար չէի կարող քեզ չասել սա։ Ես գիտեմ, որ Գևորգը քաղաքում չի։ Մի բան էլ պետք ա քեզ խնդրեմ, արև, որ տիկին Սոֆին դեռ ոչ մի բան չասես։ Ուղղակի նրան հասկացրու, որ ոչ մեկի առջև դուր չբացի և տանից մենակ դուրս չգա, մինչև հասկանանք Աշոտը որտեղ ա։ Ես չեմ ուզում, որ խուճապ ստեղծվի, բայց զգուշությունը պետք ա։ Մի րոպե, բայց պարզ չի Աշոտը որտեղ ա։ Եթե ազատության մեջ ա, ուրեմն առաջինը մեր տուն ա գնալու։ Հետ պարզից էլ պարզ ա, ես հենց սկզբից ասում էի, չէ՞ որ պետք չի իրան հոգեբուժարան տեղափոխել, ինքը իր գործը չէր վերջացրել։ Չէ, չէ, արև, սպասիր, ինձ լսիր, մենք հոգեբուժարանից տվյալներ ունենք, որ այնտեղ ինչ-որ խուճապ ա տեղի ունեցել և 4 հոգի փախել են։ Աշոտը նրանց մեջ ա, բայց մեզ հավատացնում են, որ նա ստապ վիճակում չի, դեղերի ազդեցության տակ ա, և այս ամբողջ ժամանակ ընթացքում նա միայն մոր անունն ա տալիս, և ուրիշ ոչ մի տարօրինակ բան չի անում։ Նա հանգիստ, լուռ, ինքնամփոփ վիճակում ա գտնվում ու դժվար թե հիմա ձեզ հիշի ու գա ձեր տուն։ Բայց դուք համոզվացեք։ Այո, արև, դու մի վախեցիր ոչ մի բանից, ուղղակի զգուշ եղիր, և տիկին Սոֆիին էլ ասա, որ ուղղակի զգուշ լինի և ոչ մեկի առաջ դուր մի բացեք։ Ես քեզ հավաստիացնում եմ, որ Աշոտը հիմա վտանգավոր չի։ Բայց ես ամեն դեպքում տիկին Սոֆիին պիտի պատմեմ։ Ես հիմա աշխատում եմ ու երեխան անդադ տիկին Սոֆիի հետ ա, ես անհանգիստ կլինեմ, չեմ կարող նրան տեղյակ չպահել։ Արև, ես քեզ նորից եմ ասում, մի վախեցիր, ուղղակի զգուշ եղեք, տիկին Սոֆիին էլ նույն բան ասա, նրան ասա ուղղակի, որ մի տեսակ անհանգիստ ես, այդ տենց ասա։ Ամեն դեպքում շնորհակալ եմ, որ զգուշացրիք։ Լավ, արև, ես պետք է գնամ, դու հեռախոսից համարը ունես, հարկի եղած դեպքում զանգարիր, ես ամեն ինչով կօգնեմ քեզ։ Շնորհակալ եմ։ Հաջողություն։ Հաջողություն։ Լինում վախերը, ամեն ինչ նորից ա սկսվում։
գնում, ես էլ քո մոտ էի գալիս։ Ինչ ա եղել, ինչի՞ ես այնց խառնված։ Ինչ գիտեմ։ Չէ, ոչ մի բան չի եղել, գնում եմ երեխու մոտ։ Հա, բայց երեխան մամայիդ մոտ չէր։ Հա, մամայի մոտ է, բայց գնում եմ երեխու մոտ։ Գործերը բոլորը արել եմ, որ մի բան պետք լինի կզանգես։ Լավ։ Երեխես էր, ոնց ա եղել, ինչ է կարել, տնից դուրս եկել եք։ Մի քիչ առաջ ենք եկել, նենց լավ ժամանակ ենք անցկացրել, չէր ուզում դրսից տուն գար, եկանք տուն, երեխեն լավ հաց կերա ու քնեց։ Արեք ջան, դե արի գնանք, դու էլ մի կտոր հաց կեր, մինչև երեխան կարթնանա։ Արև, ինչ ա եղել, ինչ որ բան ապատահել, մի տեսակ լարված ես, հեչ քեզ նման չես։ Ոչ մի բան չի եղել, ուղղակի չեմ ուզում մթով տուն գնամ։ Արև, հաստատ բան չի եղել, արդեն ես սկսեցի անհանգստանալ, հա։ Չէ, չի եղել, ուղղակի տիկին Սոֆին լավ չեր զգում, չեմ ուզում երկար մենակ մնամ։ Դե ինչ ասում, որ չես մնում, գնամ։ Սպասի, սպասի, դեռ մի արթնացրու, տաքսի կան չի, մինչև տաքսին գոնե երեխեն էլի կքնի։ Քո գործերը ո՞նց են, բան չես ասում։ Ինչ գործ։ Դե ոնց հասկանում եմ, Արսենի հետ էլ չեք շփվում, հա։ Չէ, չեք շփվում։ Իսկ կարող եմ իմանալ ինչա պատճառը, թե չես ուզում ասել։ Ինչ կա չասել, Հուսիան, ուղղակի մենք տարբեր մարդիկ ենք ու տարբեր աշխարհացքների տեր։ Համար որոշեցիք առանձին լինել։ Արսեն, ափսոս, ես էլ մտածում էի կգամ ու ձեզ Երժանի կտեսնեմ միասին։ Այրի կարող ես տեսնել, ուղղակի առանձին առանձին, մարդիկ առանձին Երջանիկ չեն կարող լինել։ Այլ, չգիտեմ, կյանք այնքան բարդ բան է, երբեք չգիտես վաղը քո հետ ինչ կլինի։ Ճիշտ ես, դրանով էլ հետաքրքիր։ Ու վախենալու։ Ցյան, վախեցող մարդը միշտ էլ վախենում է, ուղղակի պետք է ամեն ինչի մեջ հետաքրքրություն գտնել։ Ու նաև պահավայելել, այդ ամենակարևորը։ Դու իմ նման ես սկսել մտածել։ Որովհետև դու ճիշտ ես։ Պապ, դու դեռ չես գնացել։ Դեռ ոչ, ծղտան, ասի քեզ տեսնեմ նոր։ Հա, բան չի եղել։ Պապ, բան չի եղել։ Ոնց որ թափս լինի, մի քանի օր աստեղ ես ու… Պապ, Աշոտն է հոգեբուժել եմ ինձ փախել։ Երբ? Ասում են երեք, չգիտեմ, հենց նոր զանգեցին, ասեցին։ Ուրեմն հիմա ամեն օրը կարող է այստեղ գա։ Չէ, չէ, մի խառնվի իրար, հանգստացի։ Ոնց հանգստանամ, պապա, ախր հասկացին, ամեն օրը կարող է ինձ գտնել, ու ես հիմա մենակ չեմ, երեխեն հետս է։ Ծավտանեմ, որ իմանայի քեզ սենց ես պահելու, ոչ մի բան չի ասի։ Հիմա ինչի ես վախենում, մեզ հետ ես, ինքը ինչ պտի անի քեզ հետ։ Պապ, դու հասկանում ես, որ նա առաջ էր անկառավարելի, հիմա ավելի վտանգավոր է դարձել։ Չէ, չէ, այտենց բան չկա, ես խոսեցի, ասացին, որ Աշոտը հիմա շատ է խաղաղվել, անջատված վիճակում է, իր համար անջատված բարկացա, մեկ-մեկ ասացին, որ մուրանուննա տվել,
Եմ հին աշոտից հիմա ոչ մի բան չի մնացել, ասեցին, ու իրանք էլ էին ուրախ հիմա ավելի հեշտ կգտնեն դրան։ Չգիտեմ, մեկ այս վախենում։ Ձեր նա այդ նրանից է, որ դու միանգամից իմացեր ու վախեցեր։ Աչքիս առաջ այդ օրը եկավ։ Պապ, իզուր ասեցիր Ձիաննային։ Բայց ինչի՞, Լուսի ջան, ինչի՞ չասեի։ Ձիաննան հո երկու տարեկան չի, փակի տակ պահեմ, ոչ մի բան չասեմ։ Համել ասում եմ նրա համար, որ զգուշ լինի, ամեն դեպքում։ Սիրտս կանգնեց, պապա։ Լավ, լավ, Ձիաննա, հանգստացի։ Նորից եմ ասում, առաջվա Աշուտը չի, անփորձանք Աշուտը, նրանից էլ բան չի մնացել, ոչ հիշումա, ոչ զգումա, ոչ մի բան, ինքը դատարկություն, հասկանում ես։ Ուղղակի ասեցի, որ զգուշ լինես, այդքան բան։ Մեր տան դուռը փակա։ Բա, իմանայի չէի ասի, գիտես, նորից եմ կրկնում, ոչ մի վտանգ չկա, հանգիստ եղի։ Լավ։ Նույն արվիկ տանում ես, չիս ես կաշպրիկը։ Գնացի հիվանդանոց, պարզվեց խալվել են երեք բուժքույրի ենք, անչել ես էլ որոշեցի շուտ տուն գամ։ Լավ, ավելի լավ, երեխան ոնց էր իրեն պահում մամայի տան։ Լավ, շատ լավ։ Շփոթված ես երևում, թե թվում է ինձ։ Չէ, չէ, նորմալ է, գնամ երեխուն քնածնեմ։ Կուզես ես քնածնեմ։ Չէ, չէ, ես ինքս։ Ես գիտեմ, պարոն, հույսս դնեմ քո վրա։ Քեզ փող պետք ա։ Պետք ա։ Մի քանի պետք ա տամ իրազնավության համար։ Դորդը միացած ապրասը։ Ու ես ամեն ինչը երկար չի տևել։ Ես էլ նպատակներ ունեմ։ Լսի, գոնե կասես քեզ ինչի հիմար ա պետք զայնք դու մնացած բաները։ Կասեմ, հետո կասեմ։ Լավ, էլ եմ ասում, իմ ասին էլ հետո չես լսելու, Աշոտակը մերնիկը գնա, բայց ես իմ պարտքը պետք է իմ մորդ իմաց անեմ, վրեժս պիտի լուծեմ։ Հոգեմ բուժանը մի քիչ վրեց ազդելա, բայց եմ ես չի ազդել, որ ուղեղս չաշխատի։ Նանց որ կգամ, երբ որ իմ ասածները պատրաստ կլինեն։ Մերսի։